Ազատության հրապարակում Կիրակի օրը COVID-19-ի դեմ պատվաստման միանգամից 3 կետ է ծավալվել, քաղաքացիները հերթ են կանգնել պատվաստվելու համար։ Սինոֆարմն է չինական, ախնդրեցի Մոդեռնան։ Այսպես առողջապահության նախարարությունում որոշել են թեթևացնել պոլիկլինիկաների ու մյուս բուժհաստատությունների բեռը, ասում է նախարարը։ Քաղաքացիներն էլ ավելացնում են աշխատանքային օրերին չեն հասնում պատվաստվել, լրաբերի օպերատոր Աշոտ Ադումյանն անգամ Կիրակի գործի էր պատվաստվում է աշխատանքի ընթացքում։ Նկատելով, որ պոլիկլինիկաները այսպես աշխատում են բավական ծանրաբեռնված ընթացքով, որոշեցինք, որ շաբաթ կիրակիները եւ այս լավ եղանակը եւս օգտագործենք քաղաքացիների համար պատվաստումը շատ ավելի հեշտ կազմակերպելու համար։ Ազատության հրապարակում գործող պատվաստման շարժական կայաններում էլ չափում են ջերմությունը, ճնշումը, մարդիկ պատվաստվում են։ Բայց բժիշկներից բացի այստեղ Կարմիր Խաչի կամավորներն են մարդկանց իրազեկող թերթիկներ բաժանում, պատասխանում հարցերին։ Ինչպեսի հակացություններ կարող են ունենալ, ինչ է պետք ինչ է անհրաժեշտ, նման հարցեր են հիմնականում հնչում։ Քաղաքացիների մի մասը, սակայն, հայտարարում են բաժանվող թռուցիկների կարիքը չունեն, պատվաստումների մասին իրենց կարծիքը ձևավորել են։ Ես դեմ եմ պատվաստմանը, ուղղակի աշխատանքի համար, կյանքի առօրյայի համար պետք է, այսպես ասեմ, ստիպողաբար պետք է։ Մյուսներն էլ դժգոհություններն ասում են ուղիղ նախարարի երեսին։ Բացատրում է։ Կար հորդորում են հասարակությունը։ Ինչ գիտեք այդ սրբակի մեջ ինչ է։ Տեսեք, որ սա ծրագիրը մարդկանց սպանության տարել։ Տարակուսել են, որ կրթությամբ իրավաբան Անահիտ Ավանեսյանը որպես մասնագետ է հորդորում պատվաստվել։ Դուք դուրս հանցնում եք, պատվաստված անձին։ Ծրագիր եք կատարում, կամա կատարեք։ Նախարարն էլ հակադարձում է վիճակագրության թվերով, ասում է հիվանդանոցներում ազատ մահճակալ համարյա չի մնացել, ինքն էլ COVID-ի դեմ պայքարի միայն մեկ գործիք ունի՝ պատվաստանյութը։ Ավելի ու ավելի լարվում է Հայաստանում համաճարակային իրավիճակը։ Երեք արդեն գրանցվել է 2350-ից ավել դրական դեպք, մեր ուրեմն մահճակալային ֆոնդը սպառման եզրին է գտնվում։ Իդեպ Հայաստանում առկայն աշխարի բոլոր ցակերում արտադրված պատվաստանյութերը, հայտարարում է նախարարը, խտրականություն չկա։ Այսօր էլ կարող եք մոտենալ եւ Սինոֆարմ չինական պատվաստանյութ, եւ Սպուտնիկ V, եւ Մոդեռնա պատվաստվել։ Այստեղ էլ հանկարծ մի քաղաքացի պարզում է հրապարակում գործող 3 շարժական կայաններից եւ ոչ մեկում իր նախընտրելի պատվաստանյութը չկա։ Այստեղ Հայաստանում առկա բոլոր պատվաստանյութերը կան, բացի Սպուտնիկ V-ից։ Նախարարն էլ է համոզվում, ռուսական պատվաստանյութով շարժական կայաններում չեն պատվաստում։ Մեզ մոտ չկա սպեկտ։ Այնուհանդերձ հայտարարում է, Սպուտնիկը նախընտրողները մեր երկրում պատվաստվելու հետ խնդիրներ չեն ունենա։ Այսինքն, որևէ մենք բաց պատվաստման ընթացքի չունենք։ Իսկ ասեղի ծակոցն ու շիջուկի այրոց հզգացած ակցիայի մասնակիցներին վերջում հաճելի անակնկալ է սպասում թանգարանի տոմս։ Արսեն Դումանյան, Աշոտ Ադումյան, Նրաբեր։